Ամառային այս օրերին Կոճողոտի փողոցներում հատուկ կենտ մարդկանց կարելի է հանդիպել։ Գյուղացիների մեծ մասն աշխատում է Base Metals ընկերությունում, մի մասն էլ գյուղատնտեսական աշխատանքներով են զբաղված։ Տարիների հետ Կոճողոցին հեռանում է գյուղատնտեսությունից, ինչուն տարբեր պատասխաններ ու մեկնաբանություններ ունի։ Մեր գյուղացի մեկը ցանելագար է, դաժե չի կոմբայնով չի հնձել, բանը խոթածի մեքենայով հնձել է, որպեսզի դիպան տանասոններ։ Ո՞տե նա կոմբայնը զախսեր չի պահում։ Հողագործությամբ զբաղվելու համար խանգարող մի շարք հանգամանքներ է նշում համայնքի ղեկավարը։ Դիզվալները թանկ են, տրակտորները քիչ են։ Ասենք պիտի ՄՏԿ-ից հոգտվենք, այն էլ մինչ Մարտակերտի շրջանում հապրում ենք, մինչ Մարտակերտի շրջանս բրձնում յուղերով հասնեմ մեր յուղը, մեր յուղը վերևի զոնայում է։ Արդեն ուշ է լինում, բերքը քիչ են վերցնում, մի երկու անգամ ժողովրդը փորձել են, հասարակությունը մի երկու անգամ փորձել է, դրա համար էլ Հասարակական կոլտորան չեն զբաղում։ Դրական տեղաշարժ կա անասնապահության ոլորտում։ Մի քանի մենատնտեսներ այսօր լրջորեն զբաղված են անասնապահությամբ։ Եթե պետական աջակցության մեր ջոմ 3-4 հոկտար հիմա դրանից փողն ստացավ, այդ 6% ուսվարկի հոկտարան 70-ն առավ, մի մասը քացածարում պահում, մի մասը ջոմ պահում։ Կոճողոտում բնակվում է 155 ընտանիք 480 բնակչով։ Վերջին տարիներին համայնքում արձանագրված դրական տեղաշարժերն ակնառու են։ Նոր դպրոց են կառուցել, բուժմանկաբարձական կետ են կառուցել, ջուրն են բերել գյուղամեջ, 400 զոհված ընտանիքների տուն են կառուցել 5 տարվա մեջ, մեկ ուսուցիչի տուն են կառուցել, երկու բազմազավակի տուն են կառուցել, և երկուսն ընտանիքի մեջ կա։ Սեհեմի պետք է նախորդ եկամեստարի հանձնում։ Այդքանով հանդերձ ներհամայնքային խնդիրները համայնքում քիչ չեն։ Առաջնահերթ լուծման կարիք ունեցող խնդիրներից համայնքի ղեկավարն առանձնացնում է գազիֆիկացումը։ Կոճողոցին այսօր էլ հույսով սպասում է երկնագույն կրակին։ Գյուղի շուրջ բոլորը անտառ է, բայց դա չի նշանակում, թե վառելափայտից օգտվելու համար անսահմանափակ հնարավորություններ կան։ Անտառից մոտիկա կարանտին է, բայց մարդկա չի կարող, տրանսպորտ չունի, գարի չեն թանկյա, համար չի գնում, առնում։ Ասեն հյուր ավտո ունեն, հյուր հնարավորություն ունեն, դուրս բանը կտրում աբերեմ ծախումա գյուղացինը առնում։ 8000-9000 դրամ պարամետրը։ Ժողովրդին 90% ուզում որ գազաֆիկացվի գյուղում։ Արցախյան մի շարք այլ բնակավայրերի նման Կոճողոտն էլ ճանապարհների նախադպրոցական հաստատության մշակույթի օջախի կարիք ունի։